Տեառն մերոյ Յիսուսի Քրիստոսի հրաշափառ Յարութեան տօնին առաւօտուն Անթիլիասի մայրավանքին Սուրբ Գրիգոր Լուսաւորիչ Մայր Տաճարի սրբազան խորանէն կ'ողջունեմ աշխարհացրիւ մեր ժողովուրդի սիրելի զաւակները եւ բոլորին կ'ըսեմ. Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոս յարեաւ ի մեռելոց։ Քրիստոսի յարութեան հաւատքով հզօրացած, կ'ողջունեմ առաջին հերթին մեր հոգեւոր եղբայրը, Տէր Գարեգին Երկրորդ Ամենայն Հայոց Կաթողիկոսը, Երուսաղէմի Հայոց Պատրիարք Տէր Նուրհան Արքեպիսկոպոսը, Կոստանդնուպոլսոյ Հայոց Պատրիարք Տէր Սահակ Արքեպիսկոպոսը, եւ իրենց կը մաղթեմ եկեղեցաշէն իրագործումներով ու ծառայութեամբ հարուստ երկար գահակալութիւն։ Հայրական ջերմ սիրով կ'ողջունեմ մեր Սուրբ Աթոռի թեմակալ առաջնորդները, ազգային իշխանութիւնները, մեր ժողովուրդի կեանքէն ներս ծառայող մեր կազմակերպութիւնները ու մեր միութիւնները, մեր ընտանիքները եւ մեր ժողովուրդին բոլոր զաւակները։ Եւ կը մաղթեմ, որ իրենց կեանքը լեցուի, ծաղկի, շաղախուի Քրիստոսի յարութեան հաւատքով ու շունչով։ Սիրելի ժողովուրդ հայոց, ինչպէս Աւետարանը կ'ըսէ, Քրիստոսի յարութենէն յետոյ աշակերտները Քրիստոսին ու հետեւորդները անորոշութեան մատնուած էին։ Այդ անորոշութեան մէջ, տուայտանքի, վախի մէջ Քրիստոս, յարուցեալ Քրիստոս կը ներկայանայ իրենց եւ կ'ըսէ. «Մի վախնաք, մի երկնչիք, ես ձեզի հետ եմ եւ ձեզի հետ պիտի ըլլամ մինչեւ աշխարհի վերջը»։ Քրիստոս նաեւ աշակերտներուն խոստացած էր, թէ օր մը պիտի վերադառնայ աշխարհ։ Աշխարհի մէջ չկայ կրօն, որուն հիմնադիրը, առաքեալը նման խօսք արտասանած է եւ խոստում տուած վերադառնալու։ Քրիստոնէութիւնը միակ կրօնն է, որ ոչ միայն կը սպասէ Քրիստոսի գալուստին, ան նաեւ Քրիստոս յարութեամբ այս աշխարհէն չէ մեկնած։ Իր խոստումին համաձայն մեզի հետ է Քրիստոս մինչեւ աշխարհի աւարտը։ Քրիստոս մեզի հետ է, ինչպէս ինքը առիթով մը ըսաւ, ուր մի քանի հոգիներ իմ անունովս հաւաքուած են, ես հոն եմ։ Եկեղեցին Քրիստոսն է։ Եկեղեցին Քրիստոսի խորհրդական մարմինն է, որ կոչուած է Քրիստոսին կողմէ տրուած առաքելութիւնը շարունակելու այս աշխարհին վրայ։ Այլ խօսքով, Քրիստոս եկեղեցւոյ ճամբով իր առաքելութիւնը կը շարունակէ։ Եւ Քրիստոս հոն է, ուր հաւաքուած են մարդիկ Քրիստոսի անունով։ Այսօր, երբ մենք կը նշենք այս դժուար ու անորոշ պայմաններու մէջ աշխարհի ու յատկապէս Միջին Արեւելքի, եկէք յիշենք, սիրելի ժողովուրդ, թէ ուր որ մենք հաւաքուած ենք Քրիստոսի անունով, հոն է Քրիստոս, մեզի հետ է, հաւատքի, սիրոյ, յոյսի, հզօրութեան աղբիւրն է Քրիստոս իր ներկայութեամբ։ Միջին Արեւելքի կեանքի այս դժուար օրերուն Քրիստոս մեզի հետ է։ Լիբանանի բոլոր եկեղեցիներէն ներս, ուր սա պահուն հաւաքուած ենք նշելու Քրիստոսի յաղթական յարութիւնը։ Քրիստոս մեզի հետ է Սուրիոյ տարածքին ամբողջ, ուր մեր ժողովուրդը կը նշէ իր յարութիւնը։ Քրիստոս մեզի հետ է Պարսկաստանի մէջ, Իրանի, Իսֆահանի, Թավրիզի, Արաքսի, Ուրմիոյ բոլոր եկեղեցիներէն ներս։ Քրիստոս մեզի հետ է Դուբայի, Շարժայի, Աբու Դաբիի, Օմանի, Քուէյթի մեր բոլոր եկեղեցիներէն ներս, ուր մենք հակառակ այս դժուար պայմաններուն, մենք կը տօնենք Քրիստոսի յաղթական յարութիւնը։ Քրիստոս մեզի հետ է եւ անգամ մը եւս կը յիշեցնէ մեզի ըսելով. «Մի վախնաք, ես ձեզի հետ եմ, միայն հաւատացէք»։ Քրիստոս չըսաւ միայն «մի վախնաք», հաւատացէք։ Հաւատքը ամէն տեսակ վախ, երկչոտութիւն, յուսահատ կացութիւն, անորոշութիւն կը հեռացնէ մեզմէ։ Ուր հաւատք կայ, հոն ինքնավստահութիւն կայ, հոն հզօրութիւն կայ, հոն հաւատարմութիւն կայ։ Այսօր Յարութեան տօնին Քրիստոսի ներկայութեամբ մենք կը վերանորոգենք մեր քրիստոնէական հաւատքը։ Մենք կոչուած ենք նորոգելու քրիստոնէական հաւատքին միախառնուած մեր ազգային արժէքները, ապրումները, տագնապները, իդէալները։ Հայոց աշխարհի մէջ քրիստոնէութիւնը մուտք գործելով հայացաւ, հայութեան հետ շաղախուեցաւ ու հայկական ինքնութիւնը քրիստոնէական նկարագիր ստացաւ, հետեւաբար կարելի չէ, կարելի չէ երբեք բաժանման գիծ մը քաշել ազգային եւ կրօնական մեր ապրումներուն, տագնապներուն, երկունքներուն, արժէքներուն, տագնապներուն, իդեալներուն միջեւ, ոչ։ Քրիստոսի յարութեամբ մեր ժողովուրդը հզօրացաւ պատմութեան արիւնոտ սփանքներուն դիմաց։ Մեր ժողովուրդը մնաց կանգուն պատմութեան ամէն տեսակ փոթորիկներուն դիմաց, որովհետեւ լսեց Քրիստոսի խօսքը. «Մի վախնաք, ես ձեզի հետ եմ»։ Մեր ժողովուրդը այսօր պէտք է անգամ եւս անդրադառնայ, թէ որպէս քրիստոնեայ, երբ մենք Քրիստոսի անունով կ'ապրինք, կը գործենք, կը ծառայենք, կը մտածենք, հոն է Քրիստոս։ Մեր կեանքէն հեռու, անցեալին պատկանող երեւոյթ մը, դէպք մը, դէմք մը չէ Քրիստոս, այլ, ինչպէս ըսի, եկեղեցւոյ ճամբով ներկայութիւն է մեր կեանքին մէջ, մեր կեանքը պայծառակերպող, մեր կեանքը հաւատքով շաղախող, մեր կեանքը իմաստաւորող եւ մեր կեանքի ճիշդ ճամբան ցոյց տուող։ Հետեւաբար սա պահուն Միջին Արեւելքի զանազան շրջաններու մէջ հաստատուած եւ վախի, անորոշութեան մթնոլորտի մէջ ապրող մեր ժողովուրդի զաւակներուն կ'ըսեմ. «Մի վախնաք, այսօր Քրիստոս ձեզի անգամ մը եւս կ'ըսէ. ես ձեզի հետ եմ, ես ձեզի հետ եմ մինչեւ աշխարհի վերջը։ Մի վախնաք, որովհետեւ Սփիւռքի հոգեւոր կեդրոնը, Մեծի Տանն Կիլիկիոյ կաթողիկոսութիւնը, իր միաբանութեամբ, իր կեդրոնական վարչութեամբ, իր յարակից մարմիններով ձեզի հետ է։ Ուր տագնապ կայ, ծառայութեան կարիք կայ, Անթիլիասը հոն է, որովհետեւ Անթիլիասը հոս չէ միայն, Անթիլիասը պատերէն անդին է, վայրէն անդին է, Անթիլիասը ծառայութիւն է, մեր ժողովուրդին ծառայող, մեր ժողովուրդի կարիքներուն, տագնապներուն հետ ինքզինք նոյնացնող։ Հետեւաբար, այսօր մեր ժողովուրդին համար հոգեւոր ցնծութեան օր է, հոգեւոր ինքնավստահութեան օր է, որովհետեւ Քրիստոս մեզի հետ է։ Քրիստոս ինք ըսաւ. «Ես ձեզի հետ եմ։ Եկէք, բանանք մեր կեանքը, մեր հոգիները, մեր սրտերը, մեր ընտանիքին եւ համայնքին դռները Քրիստոսին առջեւ, որպէսզի Քրիստոս դառնայ ներկայութիւն, պայծառակերպող, հզօրացնող ներկայութիւն, որովհետեւ Քրիստոսի յարութեան տօնը, Քրիստոսի հրաշափառ յարութեամբ վերանորոգուելու, մեր հաւատքը հզօրացնելու տօն է այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։